Բարև ձեզ, ես Աննա Շահինյանն եմ, սրտաբան, աշխատում եմ Արմենիա բժշկական կենտրոնի սրտաբանական կլինիկայում. Այսօր ուզում եմ խոսել մեր պրակտիկայում հաճախ հանդիպող թեմայի մասին, նախասրտերի շողացման, նախասրտերի ֆիբրիլյացիայի կամ շողացող արիթմիայի մասին, որը ամենահաճախ տարածված սրտի ռիթմի խանգարումներից է, որը բարձրացնում է մահացության ռիսկը պայմանավորված զարգացող սրտային անբավարարությամբ և տրոմբոէմբոլիկ բարդություններով. Բոլոր ռիթմի խանգարումներից ամենահաճախ տարածվածն է, կազմում է մոտ 34%. Հիվանդները գանգատվում են սրտխփոցից, սրտի անկանոն աշխատանքից, հևոցից, օդի պակասի զգացումից, ընդհանուր թուլությունից. Տարբերում են շողացող արիթմիայի պարոքսիզմալ, պերսիստենտ և պերմանենտ կամ մշտական ձևը. Պարոքսիզմալ ձևը դա երբ որ 48 ժամ է տևում և ինքնուրույն անցնում է, կա պերսիստենտ ձև, որը տևում է մինչև 7 օր, որի դեպքում պարտադիր դեղորայքային բուժում է անհրաժեշտ կամ էլեկտրական կարդիովերսիան. Մյուսը պերմանենտ ձևն է, որը արդեն տևում է 7 օր և ավել, և հիվանդները մշտական դեղորայքային բուժման կարիք են ունենում. Հիմնական պատճառներից է սրտի փականային հիվանդությունները, օրինակ միտրալ ստենոզը, վահանագեղձի խնդիրները, ծիրոտոքսիկոզը, թոքերի քրոնիկ հիվանդությունները. Պատճառներից է նաև սինուսային հանգույցի թուլության համախտանիշը, սրտի շեմիկ հիվանդությունը, ստենոկարդիան կամ տարած սրտամկանի ինֆարկտը. Ուրեմն բուժման տակտիկայում նախ առաջնահերթ դա դեղորայքային բուժումն է և վիրահատական բուժում կա, որը աբլյացիա է կոչվում, դա քիչ ինվազիվ միջամտություն է, երբ այրում են սրտի որոշակի հատվածը, որով պայմանավորվում է արիթմիան, և դեղորայքային բուժումներից հակաարիթմիկ դեղորայքն է և անպայման հակակոագուլանտներն են, որոնք շատ կարևոր են շողացող արիթմիայի բուժման մեջ, որը տրոմբոէմբոլիկ բարդություններն է կանխում։ Շողացող արիթմիայով հիվանդների բուժման տակտիկան որոշում է բուժող բժիշկը, դեղորայքային թե վիրահատական։ Այսպիսով ամփոփելով մեր այսօրվա թեման, կուզենամ խորհուրդ տալ մեր հիվանդներին ժամանակին դիմել սրտաբանին, քանի որ այս դեպքում մեր հնարավորությունը ավելի է մեծանում օգնել և ժամանակին օգնություն ցուցաբերել մեր պացիենտներին, ինքնուրույն չընդհատել դեղորայքը, լինել մշտական մեր հսկողության տակ։ Եղեք առողջ։